Մեր եթերում էր Էնրիկե Իգլեսիասը, սիրելի հեռուստատիտողներ, ով ասեմ, որ իր ձայնասկավառակների վաճառքի թիվը հասցրել ավելի քան 100 միլիոնի, սա իհարկե իրենից լուրջ թիվ է ներկայացնում։ Ամեն դեպքում Էնրիկե Իգլեսիասը իր տեսակով և իր հմայքով պրոֆեսիոնալ երգիչ, լավ կատարող, ում կատարումները իհարկե գերում են շատ-շատերին։ Բայց այս պահին Էնրիկեին թողում ենք մենք հանգիստ, որովհետև ժամանակն է ներկայացնելու մեր հյուրին, ով արդեն իսկ մեր տաղավարում է։ Նա Մանուշակ Ստեփանյանն է, Մայր Մանե կազմակերպության հիմնադիր նախագահ։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Հիասքանչ։ Դե, իհարկե, հիասքանչ լինելու զգացումը պատել է ձեր հոգին, որովհետև դուք կատարում եք իրականում հրաշալի նախաձեռնություն։ Ես սիրով ներկայացնեմ թեման, ինչի շուրջ ենք մենք ծավալելու զրույցը, և շարունակեք։ Սիրելի հեռուստադիտողներ, 2018 թվականի ապրիլ ամսից կյանքի է կոչվել սահմանամերձ բնակավայրերի շրջանավարտների համար «Վերջին զանգը» մայրաքաղաքում ծրագիրը։ Մենք այստեղ գործ ունենք կամավորական թիմի հետ, ովքեր 2018 թվականի հունիսի 28-ին այն իրականացրեցին Տավուշի և Շիրակի մարզերի 16 շրջանավարտների և ուսուցիչների համար, այսինքն սկսել ենք Տավուշից։ Բայց այս տարի արի ուտես, որ ոգևորությունը շատ մեծ էր և աշակերտների թիվը ավելացել է, ուսուցիչների թիվը նույնպես, կամավորներինը նույնպես։ Այս ամենի շուրջ իհարկե մենք կզրուցենք, նախքան մեզ կպատմեք Մայր Մանե կազմակերպության մասին, հասկանանք երբ հիմնադրվեց, որների սկզբան է նրա առաքելությունը և ինչ ծրագրեր ունենք, ինչ ճյուղավորումներ ունենք, հա, որպես նախաձեռնություն, որ պիտի մենք իրականացնենք։ Մայր Մանե կազմակերպությունը հիմնադրվեց 2013 թվականին իմ Վաղամերիկ աշակերտի մահվան պատճառով, ով մանկական ուղեղային կաթվածով էր հիվանդ, ու կարծես դա պատճառ դարձավ, որ ես հիմնեմ այս կազմակերպությունը և զբաղվեմ հատկապես մանկական ուղեղային կաթվածով հիվանդ երեխաներով, նրանց համար հետաքրքիր մշակութային ծրագրեր իրականացնելով առողջապահական։ Հետո կամաց-կամաց ընդլայվեց, ավելացան անչափահաս երեխաների հետ անցկացվող ծրագրերը, հետո հիվանդներ, հետո անապահովներ և վերջապես լայն այսպես ընթացք ստացավ հենց աճող սերնդի հետ բոլոր ծրագրերը, հայրենաճանաչության, ռազմահայրենասիրական դաստիարակչության և ինչը, որ շատ կարևոր է մեր վաղվա քաղաքացին կերտելու համար։ Այսինքն դուք որպես հիմնադիր նախագահ փորձում եք տարբեր ոլորտներում ուսումնասիրություններից ելնելով հասկանալ, ինչ բացահայտ բացեր ունենք և ձեր կամավորների հետ միասին լրացնեք այդ բացերը։ Հերթական բացը դուք նկատեցիք արդեն սահմանամերձ շրջաններում երիտասարդների հետ կապված և իրականացավ «Վերջին զանգը» մայրաքաղաքում ծրագիրը։ Երբ առաջացավ միտքը, ի սկզբանե ինչպես էինք փորձում կազմակերպել այս ամենը, խնդրեմ ասեք։ Քանի որ ես նաև մանկավարժեմ, աշխատում եմ Չայկովսկու անվան երաժշտական միջնակարգ մասնագիտական դպրոցում և արդեն 24 տարիներ տեսնում եմ, թե մայրաքաղաքի շրջանավարտներն ինչ գեղեցիկ տոն են ունենում, իրենց համար դա մի երևելի և ամբողջ կյանքում հիշվելու օր է։ Եվ շատ տխրում է, երբ որ տեսնում է սահմանում այդ կրակոցների տակ ապրող երեխաները, ուղղակի իրենց նեղ հնարավորություններով կարողանում են ամեն դեպքում կրկին իրենց օրը դարձնել անմոռանալի և տոնական։ Եվ մի ընկեր ունեմ, ով Ֆրանսիայում է ապրում, Ստելան Դավթյան Կիրակոսյան, ինքը ամեն տարի այդպես մի փոքր սիմվոլիկ գումար էր ուղարկում և ասում էր, սահմանում ապրող որևէ մի շրջանավարտի ուղղակի տոն դարձրու իր օրը, և Դասավանդիր Հայաստան ծրագրով մենք ունենք Երևանից գնացած Անդրանիկը Մանուկյան և Մարիամը Մարիկյան, ովքեր Տավուշի մարզում էին աշխատում, և իմացա, որ իրենք շատ քիչ շրջանավարտ ունեն, մեկը 6, մեկը 4, որոշեցինք այդպես այդ գումարով կարող ենք նրանց հրավիրել էստեղ, մեզ միացան նաև Արևիկ Ավետիսյանը և Մուշեղ Առաքելյան ամուսիններն, ովքեր իրենց այդպես ընտանեկան ռեստորանում հրավիրեցին մեզ և տոնը այնտեղ անցկացրեցինք, նաև մեզ միացան Շիրակի մարզից և միացավ մեզ Լուսինեն, Մելիքյան, Բարձունք, 5165 հասարակական կազմակերպություն է կրկին։ Դա մենք խոսում ենք, դա առաջին տարվա 2018 թվականի մասին, ես սկսեցինք մենք Տավուշի և Շիրակի մարզերից։ Զովասների, Պանահայք մայրեր, այդպես թիմ միացավ մեզ և երեխաներին և տոնով, նվերներով ճանապարհեցին։ Տոնը կայացավ, տրամադրությունը կայացավ և որոշեցինք այս տարի դեպի որ ուղղությամ գնալ, աշխարհագրությունը դեպի ուր հասավ։ Տավուշի մարզում ենք, որովհետև
այհենց ցավս դրանումն է, որովհետև այս նրանք ընտրվածներ չեն եւ ընտրալներ չեն եւ մնացած ովքեր որ ներկա չեն տարբերվում ոչնչով այս շրջանավարտներից եւ դա կարծես այո շատ ցավոտ կողմ լինի ինձ համար, դրա համար ուզում եմ կոչ անել ողջ հայությանը միանան այս կամավորական ծրագրին եւ այսօր եթե մենք ունենք 50 շրջանավարտ եւ 10 ուսուցիչներ, ինչու՞ չէ չունենանք 600 աշակերտներ, որովհետեւ մեր սահմանը շատ լայն է եւ սահմանում այդ երեխաները, ովքեր նրանք զինվոր չեն, բայց միևնույն է սահմանապահ են, իրենց այնտեղ ապրելով եւ գյուղեր ունենք, որ մեկ շրջանավարտ ունենք։ Դուք պատկերացնեք, որ այդ մեկ շրջանավարտը չի կարող տոն ունենալ։ Բնականաբար։ Հիմա տեսեք, վերջին զանգը մայրաքաղաքում 2019 թվական հունիսի 28-ը, հունիսի 29-ը, եկեք խոսենք միջոցառումների մասին, որովհետև ասելով վերջին զանգը մայրաքաղաքում, մենք պատկերացնում ենք, որ նրանք արդեն իսկ իրենց վերջին զանգի միջոցառումը իրականացրել են, հա, իրենց բնակավայրում, բայց ինչ է նրանց սպասվում արդեն քաղաքամար Երևանում։ Այո, վերջին զանգը բնականաբար ավելի շատ հունիսի 28-ն է, որովհետև նրանք նաև ստանում են իրենց հասունության ատեստատը, եւ պետք է թեվա կողեն կյանքի հաջորդ փուլը։ Իդեպ նրանք բոլորը այնքան լավ սովորող երեխաներ են, որ նախորդ տարվա շրջանավարտները բոլորը ընդունվեցին անվճար մեր բարձրագույն ոչ դասախոսի մոտ։ Այո, այո, մենք ունեցել ենք հյուրեր, ովքեր կրթական ոլորտն են ներկայացրել եւ նրանք իսկապես անդադար մեզ ասում են եւ դա ապացույց է արդեն, որ սահմանամերձ շրջաններում բնակվող շատ ու շատ երեխաներ իսկապես որ խելացի են եւ ունակ են լիարժեք մրցելու քաղաքամար Երևանում կրթական ոլորտը ներկայացնելու։ Այո, այո, սահմանը պահելով հանդերձ նրանք ունեն փայլուն դիտելիքներ։ Եվ այստեղ արդեն միանգամից գրանցում են լավ արդյունքներ։ Եվ մենք այո, որոշեցինք, որ երկու օր նրանց համար այդ չարչարանքը տոն դարձնենք, այդ քննությունները, տարիները եւ ինչու՞ չէ իրենց ապրած այդ վտանգավոր կյանքը, եւ հենց հիմա նրանք ճանապարհին են։ Ժամը 2-ին նրանց կդիմավորենք Առնո Բաբաջանյան համերգասրահում, վերադարձ արմատների նախագծի հեղինակ տիկին Վերգինե Ալավերձյանը նրանց համար համերգային ծրագիր է պատրաստել եւ նվիրում է ողջ շրջանավարտներին, հրավիրատոմսերով հրավիրված են եւ մայրաքաղաքի շրջանավարտներ եւ սահմանամերձի, այսօր հայոց ծիլերն են բեմում, նրանք կունենան համերգային ծրագիր, հետո բոլոր շրջանավարտներին մենք կբերենք մեր պատանեկության ստեղծագործական կենտրոն Խաղ լողավազանում, որպեսզի թարմանան այդ ճանապարից, եւ ժամը 6-ին տոնական ընթրիկ կունենանք։ Իսկ երեկոյան, այ որ մեր մայրաքաղաքի երեխաները վայելում են մեր 2800-ամյակի գեղեցիկ պուրակը, որոշեցինք, որ այդ պուրակը վայելեն նաեւ մեր շրջանավարտները Զբոսան գիշերային մայրաքաղաքում։ Եվ հետո գիշերակաց, որը մեզ միացավ մեր մյուս կամավորը, պարոն Նավասարդյանը, մեր Շիրինյանի անվան ֆիզմադպրոցի տնօրենը, եւ քանի որ այնտեղ արձակուրդ է, գիշերակաց արդեն, այո, կանցկացնեն մեր երեխաները այդ դպրոցում, որտեղ սաներն արձակուրդում են։ Իսկ առավոտյան վաղը 29-ին մեր անհայտ կորած ազատամարտիկների, զինվորների հիշատակման օրն է, եւ ես համարում եմ դա էլ կարծեսի վերուստ հենց այդ օրն է, որ պետք է սահմանի երեխաները նաեւ խոնարհում բերեն Եռաբլուրում հանգչող մեր եւ նահատակված տղաներին եւ անհայտ կորածներին։ Ունենք ծրագիր այդտեղ, ունենք նաեւ երիտասարդական ֆորում, որտեղ կմասնակցեն Անի հյուրանոցում մեր երեխաները եւ իրենց ցանկություններն ու իրենց առաջարկությունները կանեն, եւ ինչու՞ չէ նաեւ նրանց այց կունենանք ազգային պատկերասրահ, որտեղ այդ երեխաները երբեւե չեն եղել։ Մայրաքաղաքի երեխաները միշտ վայելում են այդ ամենը, ինչ որ կա այստեղ, իսկ մեր ազգային պատկերասրահը մի ամբողջ հարստություն է ազգի պատմական ունեցած։ Հրաշալի նախաձեռնություն իմիջալես, որն ունի չնայած իր հոգեբանությունը, սա ինչու եմ ես ասում, որովհետեւ մենք մնակվում ենք քաղաքամար Երևանում, մենք ունենք մեր պուրակները, թանգարանները, մեզ համար չասեմ սովորական, բայց տրամաբանական է, որ մենք կարող ենք վայելել, ու 1 տարի կամ 2 տարի հետո այն գեղեցիկ տեսարժան վայրերը, որ մենք ունենք քաղաքամար Երևանում, դա մեզ համար դառնում է այո սովորական, ուղղակի մենք փորձում ենք վայելել, բայց այստեղ ինչն է կարևորը, ամեն մի լավ նախաձեռնություն ունենում է իր հետևանքը։ Հիմա եթե երեխաները սահմանամերձ բնակավայրերում, որ լողավազան, թանգարաններ, ֆորումներ, միջոցառումներ, այնպես չի, որ շատ հաճախակի է լինում, կարող ենք նույնիսկ ասել, որ ընդհանրապես չի լինում, եւ նրանք չեն էլ տեսել այդ ամենը, գալիս են այստեղ, տեսնում են, սա ինչ հետևանքի կարող է հանգեցնել։
ըստ ձեզ, կամ փորձի ինչ անցած տարի ցույց տվել, օրինակ կան երեխաներ, որոնք այլևս ոգևորված այս ամենից, ծնողների հետ, չգիտեմ, լավ առումով մտել են պայքարի մեջ, որ մենք մեր ուսումը, մեր կյանքը, մեր հետագան պատկերացնում ենք Երևանում, քաղաքամար Երևանում, և փորձեն նրանք արդեն իրենց կյանքը և ուսման ժառանգությամբ և իրենց աշխատանքային գործունեությամբ արդեն հետագայում ծավալել քաղաքամար Երևանում։ Այդ դուք մոտեցաք ամենացավոտ տեղին մեր երկրի, որ այո, պետք է մարզերում զարգանա ամեն ինչի, միայն մայրաքաղաքը չի մեր պետությունը, չէ, այն մարզերում պետք է երեխաներ ունենան այն ամենը, ինչ որ ունի մայրաքաղաքի երեխան։ Ես այսօր նույնիսկ շնորհակալ եմ Տավուշի մարզպետարանից, դպրոցի տնօրեններից, ուսուցիչներից, որ աջակցեցին և երեխաները գալիս են, կարող էին և մերժել, չէ, որտև դա մեծ պատասխանատվություն է, ծնողներին շնորհակալություն, որ թույլ տվեցին իրենց երեխաները գան, նրանք ոչ մեկ մեզ չեն ճանաչում, և իրենց երեխաներին վստահեցին մեզ 2 օր, այսինքն սա շատ մեծ պատասխանատվություն է, բայց ես ուզում եմ, որ առաջին հերթին մարզերում այս ամենը այնքան զարգանա, որ ուղղակի կարիքը չլինի այս նախաձեռնության, ուղղակի հանդիպումներ ունենան արդեն մայրաքաղաքային և մարզային դպրոցների շրջանավարտները այլ ծրագրերում և այլ ֆորումներում, որպեսզի դրանց տոնը հենց այնտեղ տոն լինի, դպրոցներում այնքան աշակերտներ լինեն, որ այդ տոնը ինչ-որ անցեք ասում էր մայրաքաղաքի շրջանավարտը նույն է ունենա ինքը։ Ամեն դեպքում Աստված, որպեսզի մայրաքաղաքային տրամադրությունը, թոհու բոհը, եռանդը, չգիտեմ, տեղափոխվի մարզեր, տեղափոխվի սահմանամերձ բնակավայրեր, որտեղ իսկապես նրանք էլ վայելեն և հասկանան ինչ է նշանակում ուսանողական կյանքը, ինչ է նշանակում այդ դպրոցական անհոգ տարիները իր ողջ մայքով և երջանիկ վարկյաններով։ Շնորհակալ ենք ձեզ ձեր նախաձեռնության համար և իսկապես Աստված, որ այն ունենա շատ գեղեցիկ և նպատակային շարունակություն։ Մեր տաղավարում էր Մանուշակ Ստեփանյանը, Մայր Մանե կազմակերպության հիմնադիր նախագահ։ Շնորհակալություն ենք հայտնում լավ զրույցի համար։ Այսպես սիրելի հեռուստադիտողներ, եթերը փոխանցում ենք երկիրն այսօրի մեր գործընկերներին, ընդունեք մեր ողջույնները, սիրելի գործընկերներ, ձեզ բարի եթեր, լրատվություն այս պահին Բարև Երկրի եթերում, Երկիր Մեդիա հեռուստաընկերության եթերում, որից հետո մենք կվերադառնանք շարունակելով մեր ուղիղ ընթացքը, հետաքրքիր նորություններով, լավ ռիթմերով և լավ հարցազրույցներով հանդերձ։